Արայք Հարությունյանը առաջին անգամ տարին ամփոփում է ոչ թե որպես վարչապետ, այլ որպես պետական նախարար։ Եվ եթե նախկինում պատասխանատվություն էր կրում կառավարության ծրագրի իրագործման համար, ապա այսօր նա երկրի նախագահի հրամանագրի համաձայն համակարգում է տնտեսական բլոկի նախարարությունների աշխատանքը։ Բայց մյուս գերատեսչությունների գործունեության առումով պատասխանատվության իր արդեն որպես կառավարության անդամի չափը չի հերքում։ 10 տարվա իր փորձառությունն ու աշխարհում ընդունված չափանիշները հիմք ընդունելով կիսում է այն կարծիքը, թե թոշակը պետք է առնվազն հավասար լինի նվազագույն սպառողական զամբյուղին։ Մինչդեռ Արցախում այն բարձր է նվազագույն պարենային զամբյուղից, բայց դեռ չի հասնում սպառողականին։ Իդեպ Արայք Հարությունյանը համաձայն չէ սպառողական զամբյուղի հաշվարկման բանաձևի հետ։ Եթե քաղաքացին ունի այո բնակարան, այստեղ այդ խնդիրը չկա, կարող է, բայց կոնկրետ բնակարանային վարձը այդ հաստատ ընդգրկված չէ, որը արդեն մի քիչ ավելի մեծ ծախս է պահանջում, եւ այլ հաշվարկներ պետք է մենք կատարենք, դրա համար մենք ես երբ ասում են 58,000-ը մի քիչ ասում եմ ավելի բարձր բանաձև պետք է ընտրել, բայց մեր վիճակագրությունը առաջնորդվում է Հայաստանի Հանրապետության կողմից հաստատված մեթոդաբանությամբ, միջազգային ստանդարտներից ելնելով։ Ինչ վերաբերում է առկա տնտեսական աճի տեմպերի պայմաններում այս տարվա բյուջեում թոշակների նպաստների աշխատավարձների անփոփոխ պահելուն, ապա դա պետնախարարը առաջին հերթին պայմանավորում է Հայաստանի Հանրապետության հետ համաձայնեցված ֆինանսական քաղաքականությամբ։ Այդքանով հանդերձ Արայք Հարությունյանը լավատես է։ Համոզված եմ, որ առաջիկայում ինչ որ բան լինելու է եւ այդ ընթացքում մենք ենք նմանատիպ քաղաքականություն մշակելու։ Դա առաջիկայում, իսկ այսօր ունեցած հնարավորություններն ուղղվում են տնտեսական ծրագրերի իրականացմանը, ինչը եւս կնպաստի մակրոտնտեսական ցուցանիշների բարձրացմանը։ Կապահովագրի Արցախում գալիք տարիների տնտեսական աճի բարձր ցուցանիշներն ու տնտեսական ակտիվության բարձր մակարդակը եւ մի շարք սոցիալական ծրագրերի կյանքի կոչումը։ Եթե մենք ավելացնենք թոշակներն աշխատավարձները, մենք կամ պարտ պիտի վերցնենք լրացիչ աշխատավարձ թոշակ տալու համար, կամ պիտի կրճատենք ծրագրերը։ Ղարաբաղում մենք չենք կրճատել ծրագրերը, այլ դրամաբանությամբ ենք առաջնորդվել եւ դրա համար կարողացել ենք տնտեսական աճ ապահովել, զուգահեռ շինարարություն ինվեստիցիոն։ Հենց տնտեսական բարձր ցուցանիշների հաշվին է հաջողվում սոցիալական բեռի որոշակի նվազեցում։ Արայք Հարությունյանը դպրոցականների օրինակը բերեց։ Հայաստանում ընտանիքներն ավելի շատ գումար են ծախսում, քան Արցախում։ Սոցիալական բեռի համատեքստում մինչև 2020 թվականը ըստ նախագահի ծրագրի էլեկտրաէներգիայի սակագնի աճ հաստատ չի նախատեսվում։ Արայք Հարությունյանը համոզված է, որ նույնիսկ իշխանության փոփոխությունից հետո այս ոլորտում գնաճ չի սպառնա, բայց մի հանգամանքի վրա կանգ առավ, սոցիալական արդարության տարրն է վտանգված։ Պետությունը սուբսիդավորում է սպառված յուրաքանչյուր կիլովատ-ժամ էլեկտրաէներգիայի դիմաց, ինչպես միջին, այնպես էլ ունևոր եւ ըստայդում էլ սպառման ավելի մեծ ծավալներ ունեցող խավերի համար։ Այդ առումով վերլուծություններ պետք է մենք կատարենք, սահմանափակենք մեկ բնակչի հաշվենք օրինակ համապատասխան քառակուսի մետրը, ամենամեծ քառակուսի մետրը եւ տարվա կտրվածքով բոլոր սպառման ծավալները, այդ թվում ջեռուցում հոսանքով, որ եթե քաղաքացին ունի 4 հոգի են ընտանիքում 100-110 քառակուսի մետր, ամբողջը ինչ պետք է հաշվարկով եւ միայն այդ մասը սուբսիդավորենք, որպեսզի պետությունը շռայլության համար եւ ավել սպառողների համար լրացուցիչ չվճարի։ Սոցիալական արդարության խնդիր կա նաև առողջապահության ոլորտում։ Բժիշկները պիտի վարձատրվեն ըստ իրենց կատարած աշխատանքի։ Աշխատավարձի չափի որոշիչը ծանրաբեռնվածությունը պիտի լինի։ Հարցը դրված է համակարգի առջև, ես էլ իմ պատրաստակամությունն եմ հայտնել մասնակցելու այդ բարեփոխման ծրագրի մշակման աշխատանքներում։ Տարբեր ապարատներում աշխատողների աշխատավարձերի եւ կենսաթոշակների չափերի միջև բազմապատիկ տարբերությունների վերաբերյալ բնակչության կողմից բողոքները եւս հասկանալի են, բայց դրանք եւս պայմանավորված են Հայաստանի հետ նույն գոտում գտնվելով։ Ինչ վերաբերում է պետական ապարատում խոստացված կրճատումներին, ապա պետնախարարը շտկեց, մեկնարկել է օպտիմալացման գործընթաց, երբ աշխատողները նույն չափ աշխատավարձ ստանալով ավելի շատ կաշխատեն ավելի մեծ արտադրողականությամբ։ Գյուղատնտեսության զարգացումը շարունակում է տնտեսության առաջնահերթություններից մնալ։ Այս ոլորտում անասնապահության տեմպերը զիջում են բուսաբուծությանը։ Պատճառները տարբեր են։ Գյուղացիների մոտ թերահավատություն կա այս ճյուղի շահութաբերության նկատմամբ, այնինչ թվերը հակառակն են ապացուցում։ Մեր երկրում չկա ավելցուկ մսի։ Երբ որ ամենաշատը 6-7 կիլոգրամ գարին ցորենի միասին 1 կիլոգրամ միս է ստացվում, եւ տեսեք ինչ ինքնարժեք։ Երկրագործության առումով նշաձողը Բակո Սահակյանն է սահմանել, ոչ մի կտոր հող անմշակ չպիտի մնա, ինչը նաև կոնկրետ ծրագրերի տեսքով ներկայացված կլինի առաջիկայում ընդունվելիք հայեցակարգում։ Բայց եթե ամեն ինչ դյուրին է պահուստային ֆոնդի հողերի հետ կապված, ապա սեփականաշնորհվածների մասով խնդիրներ կլինեն, մտահոգությամբ կիսվեց պետնախարարը։ Նաև կա երկրորդ խնդիրը, ունենք
նախկին ահագին մենք վարելահողեր, որոնք այսօր դարձել են կամ անտառածած, կամ թփակալված են, դա համեմատական ենք ասում, բայց այն, որ պետք է հասցնենք 100,000 հեկտարի ընդհանուր մշակվող տարածքները եւ ավելին, սա մենք պարտավոր ենք իրականացնել։ Մայրաքաղաքի ծանրաբեռնված երթևեկությունն ու ճարտարապետական տեսքի աղավաղումը նաև պետնախարարին են հուզում։ Հուրախություն բոլորից ոստիկանապետի հրամանով դաշտում դրական տեղաշարժեր արդեն նկատվում են։ Իսկ հանրային օբյեկտների կառուցման, վերակառուցման նպատակահարմարության հարցում վերահսկողությունը պիտի խստացվի։ Այդքան խանութ, սպասարկման օբյեկտ մեզ պետք չի։ Վերջոչու 50,000-55,000 բնակչի համար հաշվարկներ կա, չէ՞, քանի վարսավիրանոց պիտի լինի, քանի գեղեցկության սրահ պիտի լինի, քանի խանութ կարա սպասարկի եւ մնացած այլ ծառայություններ։ Բոլոր ուղղություններում հաջողություններ գրանցելու հիմնական երաշխիքը որակյալ մասնագետներն են։ Կրթության բնագավառը, թե հանրակրթության, թե միջին մասնագիտական եւ թե բուհական ուղակները լուրջ բարեփոխումների կարիք ունեն։ Օտար լեզուների իմացությունը ժամանակակից աշխարհում ուղղակի հրամայական է դարձել։ Հատկապես բնագիտական թեկման առարկաներից խորը գիտելիքները կարող են մեր տնտեսության մեկ այլ գերակա ճյուղի տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման համար կայուն հիմքեր ապահովել։ Ոլորտի նշանակությունը գնալով մեծանալու է, շրջանակներն էլ ավելի են ընդգրկուն դառնալու։ Մենք ամեն օր աշխատում ենք, սկսած պաշտպանության, բանակի պատվերների կամ չգիտեմ խնդիրների լուծման ուղղությունից ելնելով դուրս եկած մեր առօրյա կյանքում ամենտեղ մենք տեխնոլոգիաները մանավանդ օգտագործում ենք։ Արայք Հարությունյանը փառատեց բնակչության մտավախությունը կապված Հայաստանում շրջանառության մեջ մտած Գարդասիլ պատվաստանյութի հետ։ Նման որոշում Արցախում չկա, փոխարենը կան խոստումնալից ծրագրեր։ Հանքարդյունաբերությանը կրնկող հետևում է էլեկտրաէներգիայի արտադրությունը։ Շուտով Իվանյան գյուղում 1 մեգավատ հզորությամբ արևային էներգակայան կկառուցվի, բայց ընթացիկ տարված սպասելիքները հիդրոէներգետիկայի բնագավառից են։ Համոզված եմ, որ 18 թվականը Արցախի համար սոցիալ-տնտեսական առումով լինելու է բեկումնային, սկսում ենք մեր մեծ ներդրումային ծրագիրը ոչ միայն հիդրոէներգետիկա, երևի ընդհանուր առմամբ ավելի մեծ հզորությամբ, քան Կաշինի ներդրումայինն է, դա Սարսանք Մադաղիս հատվածն է։ Իհարկե այն 3-4 տարվա պրոյեկտ է լինելու, կառուցվելու է մեծ ջրամբարներով մեծ հիդրոէլեկտրոկայաններ, որը նախ ծառայել է որպես զբոսաշրջություն, հիդրոէներգետիկա, ձկնարտադրություն եւ ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր պրոյեկտ է։ Խոսքը $100 միլիոն ավել պրոյեկտն է, որը իրականացվելու է ամբողջությամբ մասնավոր ներդրումների հաշվին։ Մի պրոյեկտ իրականացնելու Արցախեկը իր ընդհանուր գործունեության շրջանակներում, կա ևս 3 պրոյեկտ, որոնք իրականացնելու են օտարերկրյա ներդրողներ։ 2018-ը նաև հոբելյանական տարի է։ Արցախյան շարժումը կբոլորի իր 30-ամյակը, եւ ինչպես բոլոր կամավորականների, այնպես էլ Արցախի Հանրապետության այսօրվա պետական նախարարի համար այն առիթ է նորից վերհիշելու անցած ճանապարհը, մեծարելու կորցրածներին ու վերարժևորելու ձեռքբերումները։ Ոչ միայն իմ, երևի ձեզ բոլորին արցախցիներին, որոնք երազում էին այդ տարիներին լինել Հայաստանի հետ։ Միացում էինք կանչում եւ դիտակցված միացում էինք կանչում։ Երազանքս կատարվեց։